սեփական տների կոյուղին գալիս ասեղ խովակը հատնում, գողացել են, ջարդվել են, չեղել, որ են ծանր տարիներին։ Ստեղից լծվում է այս հոսը, ձորը, որը հիմա ես կնայեք, կնակարահանեք, մոտավորապես 15 մետր երկարությամբ, 3 լայնքով, 1 մետր խորությամբ, մի հսկա կոյուղու լիճը, կարելի ասել։ Արդեն 15 տարի Խաչատուր Ազատյանին ու իր հարևանությամբ ապրող մարդկանց մտահոգում է այս խնդիրը։ Իրավիճակն առավել մտահոգիչ է դառնում օրերը տաքանալու հետ։ Գարշահոտության եւ ախտոտվածության պայմաններում անհնար է մաքուրոթի մասին մտածել, ասում է Գառնիկ Պապը։ Քամին որ տալիս ամ իմ տանից միջև էս շենքը գնում այդ հոտը։ Մանկապարտեզի մոտելը հասնում։ Խոսում են քաղաքի մաքուրության համար, բայց այս կարևոր գործերը չեն անում։ Ստիտ փողոցը մաքրեն կամ դրանով դա օգուտ չի։ Կարևոր է կանալիզացիան, որ թափում աստեղ, այս պտի անեն, սարքեն, դժվար չի, ինժիներներ են, չեն կարող մտածեն, ոնց կարելի է շուտ սարքել, կարճ ձևով սարքել։ Եթե խելքով ինժիներ են, կարա այս շատ հանգիստ ձևով, էժան ձևով սարքեն։ Ստեղ մենակ ծախսե տրուբի, շատ ծախսե տրուբի վրա է գնալու, ուրիշ ոչ չէ։ 100 մետր երկատ գծից ընդդեմ։ Թեգուս 20 մետրը փորեն, գտնեն, որդի կանալիզացիան բաց է, դեից շարունակեն։ Անձրևը սելավը վերել այս ծերը փակել, հենց հիմա նման սաղ պտի քանդվի։ Խնդրին անդրադարձել են նաև սրանից մի քանի տարի առաջ եւ մի քանի անգամ, սակայն սայլը տեղից չի շարժվել։ Նախ կրսի բուն է։ Ամառը ստեղ նստել չիլի հոտը։ Տարածվում է խոլերայի բուն է, ուրիշ ոչ մի բան։ Տպարանի ձոր կոչվող թաղամասում ապրող մոտավորապես 15-ից 20 սեփական բնակելի տներից եկող կոյուղին գնալու տեղ չունի եւ հաճախ է խցանվում Ալավերդու համար մեկ նախակրթարանի հարևանությամբ։ Մանկապարտեզի տնօրեն Այդա Պապոյանն ասում է, որ այս թաղամասի բնակիչները պետք է առավել ուշադիր լինեն եւ ձեռքի տակ ընկածը կոյուղ մեջ չլցնեն։ Ես արդեն շուրջ 20 տարի այստեղ եմ աշխատում եւ այս վիճակը բարբերաբար այսպես մնում է եւ կրկնվում է, խցանվում է եւ այս ամբողջ կեղտաջրերն ու այս գարշահոտը սաղ լցվում են հայաթը, որ երեխաներին չեն կարողանում դուրս բերել եւ նորմալ նրանց խաղը կազմակերպել։ Ամեն անգամ, երբ որ կոյուղին խցանվում է եւ մաքրում են, ջրմուղից գալիս են մաքրում մեր խնդրանքով, մի խայտառակ վիճակ է կատարվում։ Ես չեմ կարող ասել, թե այնտեղից ինչեր են հանում։ Հանում են այն իրերը, որը աներևակայելի չեք էլ պատկերացնում, թե ինչպես է վերևից գալիս հասնում ըստեղ եւ խցանում։ Հա, օրինակ կացայել են հանել, տիկնիկներ են հանել, տարբեր տեսակի շոր, ամեն տեսակի շոր եւ ներքրաշոր եւ մի խոսքով թե մանկապարտեզի տնօրենը եւ թե փողոցի ներքևի հատվածում ապրող մի քանի սեփական տների բնակիչները բազմիցս դիմել են քաղաքապետարան ու ջրմուխ կոյուղու Ալավերդի տեղամաս, ինչպես նաեւ սանեպիտկայան։ Տարիների ընթացքում խնդիրը ոչ միայն չի լուծվել, այլև գնալով ավելի է մեծացել։ Խալերայի բուն էլի մի խոսքով, մի պտի վարակ տարածվի ինչ որ նոր ժաշկան տեղերից։ Սա քաղաքապետարանի ջրմուխ կոյուղու առաջին պատասխանատուները իրանք են, էլովա։ Չենք դիմելու այլ երկրներին օգնության, որ դանդաղ հարցելու։ Հայ ջրմուխ կոյուղու Ալավերդի տեղամասի շահգործման բաժնի պետ Սամվել Սոխակյանն ասում է, որ 1999 թվականին համայնքների ջրամատակարարման եւ ջրահեռացման ցանցերը հանձնվեցին Հայ ջրմուխ կոյուղուն։ Մինչ այդ շահգործում էր համայնքի կոմունալ ծառայությունների կողմից։ Ես աշխատում եմ դրանից էլ առաջ 96 թվականից։ Ես այնտեղ ոչ մի բան չեմ տեսել, որ այնտեղ կոյուղի գոյություն ունեցել, աշխատել է, չի աշխատել։ Այսօր դրանից անցել է արդեն 13 տարի կառավարության որոշումով հանձնելուց հետո։ Այսօր ասում են, այնտեղ կոյուղագից պտի լինի, կոյուղին չեք շահագործում։ Ինչը պտի է շահագործենք, եթե մեզ ոչինչ չեն հանձնել։ Մեզ կհանձնեին կոյուղագից բարվոք կամ անբարվոք վիճակում, մենք նրան կշահագործեինք, կնորոգեինք, կսարքեինք, կփոխեինք, կվերակառուցեինք։ Իսկ Ալավերդու քաղաքապետարանի քաղաքաշինության բաժնի պետ Գագիկ Սոխակյանը մեր հետ ունեցած հեռախոսազրույցի ժամանակ նշեց, որ համայնքապետարանում խնդրին տեղյակ են եւ իրենք էլ վերջին 6 ամսվա ընթացքում 3 անգամ դիմում են գրել Հայ ջրմուխ կոյուղու վերադասին։ Դիմումի պատասխանը եղել է ուսումնասիրենք ու կարձագանքենք։ Իսկ ինչ վերաբերում է ջրմուխ կոյուղու բալանսում լինել չլինելու հարցին, Գագիկ Սոխակյանը զարմանում է, թե ինչպես հնարավոր էր ամբողջ ներքին ցանցը հանձնել առանց այդ հատվածն ընդգրկելու։ Մեր սպասարկման տարածքում է, բայց այնտեղ ոչ մի բան մեզ չեն հանձնել։ 99 թվականին քաղաքապետարանը ոչինչ մեզ չի հանձնել, որ այսօր պահանջեն, մենք նրան շահագործենք։ Դա նույնն է, ոնց որ այսօր մեզ այնպես պահանջեն, որ Հաղպատ գյուղում ավտոբուս չի աշխատում, ինչի՞ չի աշխատում։ Արման Իշնիազյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։